Բարձրաստիճան պաշտոնյաները պետք է արժանապատիվ աշխատավարձ ստանան, որ երկրում կոռուպցիա և գանձագողություն չլինի, բայց ոչ հիմա և ոչ բսկտված Հայաստանում, որտեղ 44-օրյա պատերազմում վիրավորում ստացած տղաները բուժման կարիք ունեն, Արցախից տեղահանվածները բնակարանի, թվարկումը շարունակելի, համոզումը ձևակերպումներով Նաիրա Զորաբյանի։ Դա պիտի լինի մեր 100-երորդ կամ 150-երորդ խնդիրը, ոչ թե առաջնային խնդիրը, որի համար այսպես հրավիրվել է հրատապ նիստ, պարգևավճար բառը, հա, հետ պատերազմյան Հայաստանում ինքը շատ այսպես սալյուտային հրավառության նման մի բան է հնչում, շատ տգեղ է հնչում, որպիսի այդ պարգևավճար բառից խուսափեն, իրանք հիմա ուզում են բերեն, օրենքով դա ամրակայեն։ Նաիրա Զորաբյանը միակներով դեմ քվեարկեց մեծամասնության նախագծին, քայլական երեսփոխանները միաձայն այո ասացին սեփական նախաձեռնությանը, հանրային շահից բխող որոշում ենք ընդունում հիմնավորմամբ, պատգամավորի գործունեության ամսական ծախսը 50,000-ից դարձնելով 250,000 դրամ։ Պատգամավորի նյութատեխնիկական ապահովման տարբեր ծառայություններից օգտվելու հիմնականում սպասարկման կամ վարելիքի ծախսերից օգտվելու համար 50,000 դրամը բավարար չէ։ Նախագիծը հաջորդ ազգային ժողովի համար է, 8-րդ գումարման խորհրդարանում օրենսդիրները քիչ են և բյուջեից լրացուցիչ գումար չի պահանջվի, ըստ հիմնական զեկուցողի փոխարենը կնպաստի պատգամավորի գործունեության արդյունավետության բարձրացմանը։ Հատկապես այն պատգամավորները, ովքեր որ մարզերից են և իրենց առօրյա գործունեության շրջանակներում հաճախ պետք է ճամփորդեն, հանդիպեն ընտրողների հետ, իրենց համար սա հատկապես մեծ աջակցություն է, մյուս պատգամավորները, ովքեր որ ներգրաված են, օրինակ խորհրդանական դիվանագիտության շրջաններում կամ օրենսդիր գործունեության մեջ են առավել ակտիվ, կարող են այս միջոցները օգտագործել տարբեր ձևի ծառայությունների գնման համար։ Դիվանագիտական գործունեության ընթացքում արդյոք պատգամավորները, երբ գործողումներ է լինում կամ այցեր և այլն, այս գումարից են օգտվում և ոչ ավելյալ գործողման ծախսերից և գրպանի ծախսերից։ Ինչու ենք մենք այս 200,000 դրամը ավելացնում մի բանի համար, որը առանց է այն էլ այդ ծախսերը հոգում են։ Երբ որ պատգամավորները գործողում են արտասահման և մենք գործում ենք բավականին մեծ ծախսերի հետ, ինչը ազգային ժողովի մշտական գործունեության արդյունքն է, իհարկե դրա համար հավելյալ ինքնաթիռի տոնս մնացած ծախսերը ծածկվում են։ Նույնն է, թե բժիշկն աշխատավարձից բացի մի առանձին գումար էլ վիրահատության համար պահանջի, մեծամասնությանը հակադարձեց Նաիրա Զորաբյանը, նախագիծը որակելով անբարոյական, ըստ Սոֆիա Հովսեփյանի էլ կարող է տպավորություն ստեղծվել, որ օրենսդիրներն այնքան են աշխատել, որ մաշեցրել են սեփական կոշիկների ներբանները, մինչդեռ այդպես չէ։ Այդ ոնց էր լինում, որ շատ պատգամավորներ չէին անտեսում էին այդ 50,000 դրամի պակաս լինելը և գնում էին, իսկ մնացածը առհասարակ անտեսում էին մարզերը և անտեսում էին նաև Երևան քաղաքը և Երևան քաղաքի համայնքները, այնպես որ ստեղ զուտ անձնային որակների խնդիրը և ոչ թե ֆինանսավորման։ Կառավարությունը նախագիծը բավարար չէր քննարկել, բայց կողմեին։ Վերված հիմնավորումները հեղինակների կողմից բավարար են և ընդունելի են։ Հաջորդ օրինագծին էլ էին քայլականները միաձայն կողմ, այս անգամ կառավարությունն է առաջարկում պղնձի և մոլիբդենի խտանյութի արտահանման համար տուրք սահմանել։ Պղնձի գները անցած տարվա 6,000 դոլար մեկ մետրիկ տոննայի համար, այժմ գտնվում են մոտավորապես 9,200-9,300 դոլարի սահմաններում, իսկ մոլիբդենի գները անցած տարվա միջին 24,000-ի փոխարեն այժմ 41,000 դոլարի սահմաններում է։ Արդյոք նախագիծը որևէ ձեռնարկության համար է արտահերտ կարգով բերվել, Վահան Քերոբյանին Սիսակ Գաբրիելյանը հարցրեց։ Ոչ, ընդերքն ավելի լավ պաշտպանելուն է, միտված արձագանքեց նախարարի պաշտոնակատարը։ Այս միջոցառմամբ մոտակա 6 ամիսներին մենք պետական բյուջե կմուտքագրենք մեր հաշվարկներով մոտավորապես 35 միլիարդ դրամ գումար, որը շատ անհրաժեշտ է մեր բյուջեին։ 7-րդ գումարման խորհրդարանը շուտով կարձակվի, բայց դա չի խանգարում, որ քայլականների շարքերը համալրվեն։ Արամ Էլիկջանյանը երթվեց օրենսդրական գործունեությունը ստանձնելուց առաջ։ Հնաբնակներից Տաթևի Քայրապետյանն էլ խոսեց Ալիևի խաղաց իրական կոչերի մասին, միայն թե Ադրբեջանի պատկերացրած խաղաղությունը շատ հեռու է իրական խաղաղությունից, ասաց պատգամավորը։ Ադրբեջանի նախագահը խաղաղություն ասելով պատկերացնում է ռազմավարի պուրակներ, պատկերացնում
է տարածքային ակնհայտ հավակնություններ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ։ Ադրբեջանի ազգային ժողովը ակնհայտորեն տարածքային հավակնություններ է ներկայացնում Սյունիքի մարզի նկատմամբ և փոխոսնակի մակարդակով անվանում դա ադրբեջանական հող, որտեղ իրենք պետք է վերադառնան։ Այդ նույն թեզը շարունակում է Ադրբեջանի ղեկավարը։ Իսկ արտահերթի մեկնարկը լրության ռոպեյով էր, երեք սահմանի զոհ ունեինք։ Լիլիթ Կասյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։